Շնորհակալություն հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, հարգելի հայրենակիցներ։ Ձեզ եմ ներկայացնում իմ Անդրանիկ Քոչարյանի եւ Արմեն Խաչատրյանի կողմից մշակված Զենքի շրջանառության կառավարման մասին նոր օրենքի նախագծերի փաթեթը։ Հայաստանի Հանրապետությունում ներկայումս գործող Զենքի մասին օրենքը ընդունվել 98 թվականին եւ ընդունումից ի վեր Բացի որոշակի պիտական մարմիններին ծառայողական զենք ձեռբերելու արտոնություն տրամադրելուց երբևիցե բովանդակային փոփոխություն չի ընդարկվել։ Գործող օրենքը փաստացի կրկնօրինակում է ՀՍՀՄ օրենսդրության հիմնական դրույթները, որով կարգավորվում է զենքի շրջանառությունը։ Նշված օրենքի դրույթների մեծամասնությունը անոխրոնիզմ են եւ չեն կարգավորվում հաստատված հանրային վերաբերմունքը եւ փոխհարաբերությունները զենքի շրջանառության ոլորտում։ Ներկայիս օրենքով սահմանվում է Քաղաքացիների հասանելիությունը որսորդական եւ սպորտային զենքին, սակայն հասանելիությունը ինքնապաշտպանական քաղաքացիական զենքին սահմանված է թերի միայն ողորկափող հրազենի տրամադրման, ինչպես նաեւ պարգեւատրման գործընթացների միջոցով։ Ինքնապաշտպանական զենքը հասանելի է ոստիկանության եւ այլ կառույցների աշխատակիցներին, որոնք իրավունք ունեն տիրապետել եւ կրել համապատասխան ծառայողական զենքը ծառայողական պարտականություններից դուրս։ Առաջարկվող օրենսդրական փոփոխությունները հիմնված են ՀՀ համանրության վրա, որում ամրագրված է յուրաքանչյուր մարդու կյանքի իրավունքը եւ պաշտպանությունը հանցավոր ոտնձգություններից։ Մարդու անձեռնամխելիության եւ անվտանգության իրավունքը, իր կյանքի եւ առողջության, համանրադրական իրավունքների եւ ազատությունների հավասարությունը, սեփականության իրավունքի անխախտելիությունը, պետության ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության պաշտպանությունը, ինչպես Հայաստանի Հանրապետության քաղաքացու, այնպես էլ մարդու կյանքի բնական իրավունքի պաշտպանության հիմքով։ Առաջարկվող օրենսդրական փոփոխությունների հիմնական նպատակը հանդիսանում է Հայաստանի Հանրապետությունում քաղաքացիական ծառայողական, ինչպես նաև մարդական հրաձգային ձեռքի զենքի, մարդական եւ նետողական սարը զենքի շրջանառության եւ արտադրության կապակցության ծակող հարաբերությունները, որոնք ուղղված են քաղաքացու ինքնապաշտպանության իրավունքի օրենսդրական կարգավորմանը, պատշաճ պաշտպանական միջոցների հասանելիության միջոցով, սեփականության իրավունքի, ինչպես նաև ֆիզիկական եւ իրավաբանական անձանց կողմից քաղաքացական զենքի օգտագործման պայմանների իրավական կարգավորումը։ Օրենսդրական փոփոխությունները պետք է կանոնակարգեն եղած իրավահարաբերությունները քաղաքացական զենքի շրջանառության ոլորտում, որոնք մինչ այս պահը պատշաճ կարգավորված չեն կամ հակասական են, կարգավորել եւ ներդրել նոր իրավահարաբերություններ, ինչպես նաեւ տնտեսության եւ սպորտի զարգացման հնարավոր կոռուպցիոն ռիսկերի հաղթահարման, անօրինական զենքի քանակի նվազեցման եւ ստվերային շրջանառությունից աստիճանաբար դուրս բերմանը։ Նախագծով ակնկալվում է Հայաստանի Հանրապետությունում կարգավորել զենքի եւ ռազմամթերքի շրջանառությունը, նպաստել որսորդության, սիրողական եւ սպորտային հրաձգության, ինչպես նաեւ ռազմամարզության զարգացմանը, ներդնել զենքի հետ վարվելու մշակույթ, որն ուղված կլինի քաղաքացիների ինքնապաշտպանության եւ մարդունակության բարձրացմանը։ Նախագծի մշակման աշխատանքների ներգրավել են Ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի պատգամավորներ եւ փորձագետներ, ՀՀ ոստիկանության, որսորդության, հրաձգության եւ ռազմամարզության զբաղվող մի շարք հասարակական կազմակերպություններ։ Շնորհակալություն, եթե կան հարցեր, պատրաստ եմ պատասխանել։